Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է, բայց ոչ Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ տարածքային նկրտում, հայ ժողովրդի հայրենիքն է, բայց ոչ Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ նկրտում։ Եվ նա թող երկու բաները չմիացնի, երկու հարցերը։ Այդ թվում Արցախը։ Արցախը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը անկախ միավոր է միշտ եղել եւ Հայաստանի մաս չի կազմել, անկախ միավոր է, ճանաչված անկախությամբ, իր անկախության օրով։ Այդ դրա վերաբերյալ ինչ գործընթաց է սպասվում, եթե դուք գաք իշխանության։ Մենք պետք է իրականությանը առերեսվենք, ճիշտ, ամենամեծ այս պահին ուղղակի մեր արցախահայերի իրենց հայրենիք վերադառնալու, անվտանգ վերադառնալու իրավունքն է։ Պարոն Կարապետյան, ձեր ուժը Հայաստանը, եւս մեկ անգամ եմ ուզում նշեմ, Հայաստանը տարածքային նկրտում չունի, Հայաստանի Հանրապետությունը տարածքային նկրտում չունի տարածաշրջանային որևէ երկրի հանդեպ։